Beyazıt despot, Lorin gerazaltıcım, Masadori Fukuchima. Եկեք ողջունենք նրան մեր համասարանում։ Պարոն դեսպան, մեզ շատ հաճելի է կրկին անգամ ձեզ տեսնել մեր համասարանում։ Ճապոնիայի դեսպանության 60-ից սկսած և Հայաստանում ստեղծվեց Ճապոնիայի դեսպանություն, շատ սերտ կապ է եղել դեսպանության և մեր համասարանի միջև։ Եվ շատ ուրախ ենք, որ դուք շարունակում եք այդ ավանդույթները։ Կար մի պահ, երբ դեսպանության աշխատողների հիմնական մասը մեր շրջանավարտներն էին։ Մենք շատ շահագրգռված ենք հայ-ճապոնական սերտ բարեկամության ամրապնդմամբ, մանավանդ այս տարի լրանում է մեր բարեկամական կապերի 30 տարի, և մենք որպես ճապոնագիտության և ճապոնագիտության ուսումնասիրության հիմքը առաջիններից մեկը մեր համասարանում է եղել, շատ շահագրգռված ենք այդ կապերի սերտ ամրապնդմամբ և հատկապես նրանով, որ մեր երիտասարդությունը ունենա տիրապետի նախ ճապոներեն լեզվին, տիրապետի ձեր բազմադարյան պատմությանը և մշակույթին, ծանոթ լինի գիտատեխնիկական այն առաջընթացին, որ ապրում է ճապոնական երկիրը, և իհարկե ամենակարևորը երիտասարդության մեջ ստեղծվի փոխադարձ չեր վերաբերմունք։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ, շատ հաճելի է ձեզ ամեն անգամ համասարանում տեսնելը։ Ես ձեզ փոխանցեցի ռեկտորի ողջույնները նաև, և կներեք, որ այսօր հանգամանքների բերումով նա անձամբ չի կարողանում ձեզ ողջունել։ Ես ուզում եմ նաև ողջունել մեր բոլոր հյուրերին, որոնք այսօր համասարանում են, և ավելի մանրամասը այսօրվա մեր միջոցառման մասին կասի մեր Աստղիկ Հովհաննիսյանը, որը պատասխանատուն է և լիդերն է մեր այս չինագիտության ուսումնասիրման բնագավառում, և շատ կուզենայի, որ բոլոր այն մարդիկ, ովքեր հետարգրում են Ճապոնիայով, ովքեր հետարգրում են ճապոնագիտության, սերտ կապերի մեջ լինեն մեր համասարանի հետ, և մենք ձեր ձեռքի տված ուսումնասիրենք, ծանոթանանք այն պատմական ճանապարհին ուղին, որ անցել են մեր երկու երկրները համատեղ հարաբերությունների ընթացքում, և կարողանանք այդ գիտելիքները փոխանցել նաև մեր երիտասարդությանը։ Շնորհակալություն ձեր բոլորի մասնակցության համար այսօր մեր համասարանում։ Բարև ձեզ, սիրելի հյուրեր, շնորհակալություն այսօր ներկայացնելու համար։ Կուզենայի հակիրճ ներկայացնել մեր ճապոնագիտական դասախոսություններ պրոյեկտը հայ ռուսական համալսարանում ճապոնական ֆոնդի աջակցությամբ մենք այս ուսումնական տարվա ընթացքում անցկացնելու 10 դասախոսություն ճապոնագիտության մասին, և քանի որ այս ամիս սեպտեմբերին լրանում է Հայաստանի և Ճապոնիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, որոշեցինք առաջին միջոցառումը նվիրել հայ-ճապոնական հարաբերությունների մասին դասախոսություններին, և այսօր ելույթ ունենալու երկու հրաշալի բանախոս, բայց մինչ ներկայացնել բանախոսներին, ցանկանայի խոսք ընտրել պարոն Ֆուկուշիմա Մասամոտից, մոտայսի ուսպիրթում իրայսին։ Բարև ձեզ։
ես ուզում եմ քարտարը երիտա ճապոներեն եւ հայերեն Սոնկեսուրը Սարգսյան Ռուսիա Արմենիա տայնակ ֆուկակչոսան Սեմոնկանո մինասան Գաքսենո մինասան Հարգարժան հայրուսական համարասունի պրոդեկտոր Պարոն Սարգսյան Հանգերի մասնագետներ եւ ուսանողներ Նիչ Արմենիա գայքո կանտե ջրիցսու 30 շունեն օգնեն դոշտե Ռուսիա Արմենիա տայնակ նյոկեր 日本研究に関するレクチャーシリーズのオープニングに出席できることをとても嬉しく思います。シャトブラヘム、ネルカクトンベル、ハヤブサカン、ハマルサン、ヌン、アンツカツボフ、チャポネキッチャン、ダサコツツネリシャルキー、バトマナン、ヌビルバト、チャポニアイ、イエハヤスタニミチュフ、ディバナギタカン、ハラベルツンデリ、ハスタッマン、イエルスン、アミアキン。この30年間、日本とアルメニアは、ロシア・アルメニア大学における日本語教育の環境改善に向けた日本の支援をはじめ、効果的な協力を進めてきました。アイス・イエルスン・タリネリ・ウンタツ君、チャポニアン・イェフ・ハヤスタン、ウンドランネイレン、アルツナ・ベッド・ハムコルツクツユダン、アイト・トゥブン・ナイェフ・チャポニアイ、アジェクツユナ、ハヤウサカン、ハマルサン、ニン、チャポネレン、ニウスツマン、ミチャバイラ、バラブル、ハマル。本日の講義の一つでは、ダイアナ・アプカ女子について講演されると聞いております。ルセレン、ボール、アイソール、ダサホツツンネリツメカ、リネルウェ、ディアナ・アブガリマス。多くのアルメニア人の難民が日本を経由して、他国へ渡航することを手助けされたアプカー様の献身的な活動は日本とアルメニアとの関係において象徴的なものであると思います。ガルツメン、ボール、ガロフ、チャポニア、ゲフ、チャポニア、ニッツ、アイル、エレク、ネル、メクネル、ハマル、バフマ、ディフ、ハイ、パフス、タカン、ネリン、アジェプセル、ヌラ、ヌビラカン、アシュタンカン、ホルタ・ヌシャカーネ、チャポニア・ハヤスタン・ハラベル・ツンネル。このレクチャーシリーズが、学生の皆様や聴衆の皆様が、日本に対する理解を深める上で役に立つとともに、日本とアルメニアとの関係のさらなる発展に効果的な影響をもたらすことを確信しております。ブスタヘン、ボール、アイス、ダサホツツンネリシャルカオクネルウェウサルホネリンイェフマスタクネリンホラツネルチャポニアイマスインパプクラツンネライェフアルスナベッドクタンクハンティサナチャポニアハヤスタンハラベルツンネリヘタガザルガツバンハマ最後にこのような素晴らしい行事を開催してくださいましたロシアアルメニア大学に感謝いたしますイェズラパケロフ Tankanumen im Ankest, Yerstaktion, Heitner, Hairosakan, Hamarasan, Nin, Numan Frasari, Mitsotarum, Katamake, Beru, Hamar. 本日の発表を楽しみにしております。ウズメマテル、ハジョスチュン、アイソルバ、ミソサルマン。ご清聴ありがとうございました。シノアカチ。Եվ ցույց տվեք ներկայացնել մեր առաջին բանախոսին, կարծում եմ պարոն Աղծվի Բաղչինյանին բոլորն են ճանաչում, գիտությունների ազգային ակադեմիայի դիտաշխատող, հարմանիչ, պատմաբան, կինոգետ, հայ-ճապոնական հարաբերությունների մասին մենագրության հեղինակ, եւ այսօր պարոն Բաղչինյանը ելույթ կունենա Հայաստան-Ճապոնիա միջև Հիանա Աբկարը թեմայով։ Բարև ձեզ, ես դիտմամբ ընտրեցի այս թեման մինչև Դիանա Աբգարը, քանի որ Դիանա Աբգարի կյանքը և գործունեությունը
քիչ շատից, իսկ վերջերս ավելի շատից ծանոթ եմ առնվազն ճապոնագետներին և ճապոնիայի հետաքրքրողներին։